շատ կուզեմ ամենից նոխ հասկանա, որ երեխան դա իմ փոքր մոդելը չի, դա երեխաս երջանիկ չի, ես չեմ կարող լինել երջանիկ։ Ծնողն ինչ է ուզում, որ ինչ ասի, երեխան իրեն լսի։ Մենք հանդգնեցինք առաջինը Հայաստան մասել, որ ծնող չեն ծնվում, ծնող դառնում են։ Առանց կանոնների երեխան միայն դուժելու է։ Այսօր խոսելու ենք մի երևույթի մասին, որը դուք անվանում եք ծնողավարման մշակույթ, եւ ցանկանում եմ սրանից սկսենք, ինչ է նշանակում ծնողավարություն եւ ինչու չենք խոսում երեխաների դաստիարակության մասին, այսինքն ծնողավարություն փորձենք մի հատ այս տերմինը բացահայտել։ Շատ լավ, հա, ծնողավարություն, ծնողություն, հիմա դրանք ավելի պոպուլյար տերմիններ են, քան դաստիարակությունը։ Որտեվ իրականում ծնողավարությունը մի ամբողջ փունջ է երեխա մեծացնելու արվեստի։ Ըստ որում այդ փունջի մեջ շատ կարևոր է նաև ծնողի դերը։ Այդտեղ միայն երեխան չի ու երեխայի մասին չի։ Դաստիարակությունը շատ ուղիղ է հնչում, հա, ես դաստիարակում եմ ինչ-որ մեկին, ցենց վերևից ներքև process-ը։ Ծնողավարությունը ինքս ցենց ընդհանուր տարբեր կողմեր, տարբեր անկյուններ ունեցող եւ նաեւ ծնողի մասին է։ Եթե սա փորձենք սահմանել, ես ինքս փորձեմ իմ խոսքերով սահմանել, ծնողավարությունը դա ծնող երեխա արդյունավետ երջանիկ փոխհարաբերությունների համակարգն է, որոնց մեջ մտնում են եւ անկումներ, եւ վերելքներ, եւ բնական հույզեր, եւ ստացված եւ չստացված մեթոդներ, եւ տխրություն, համատեղ լաց եւ համատեղ ծիծաղ, ուրախություն, այդ ամբողջը ինքը հենց ծնողավարությունն է։ Ավելին, հիմա սկսել են ավելի կրճատել, ասել ծնողություն։ Ռադիտիլստվո եւ ռադիտիլստվովանիե, այդ երկուսի տարբերությունը։ Իսկ մշակույթը, դա իսկապես մշակույթ է։ Չկա մի մեթոդ, որ դու ասես, այ ծնող ջան, դու կգնաս, սա կկիրառես ու տան ամեն ինչ կլինի իդեալական, դա միֆ է։ Առասարակ չկարող տենց բան լինի, ամեն ընտանիք ինքն է որոշում, որն է իր համար լավը։ Մենք ով ենք, որ իրանց ասենք, որն է լավը։ Բայց երբ դա դառնում է մշակույթ, լսել քեզ, որպես ծնող, լսել երեխային, որը լուրջ խնդիր է մեզ մոտ, լսել երեխային, ոչ թե լսել հետևից ամեն բառ ընդհատել ու սկսել բարեախրատական ճառեր կարդալ, այսա սենց պետք է ասել, բախսից սենց ոնց թե տենց բան ես ասա, այլ ուղակի լսել, տեսնել երեխային ինչ ասում, ինչ ապրումներ ունի, այնքան խոսացնել, մինչև այդ սա հանել, դա մշակույթ է, որը դուս տենց 1-2 դասով կամ 1-2 հոգեբանի մտածելությամբ չի լինում։ Դուք սլոգան ունեք, հա, որ ծնող չեն ծնվում, ծնող դառնում են, կարծում եմ, որը տենց մեր հասարակության համար կարող է մի փոքր խորդ թվալ, եւ որքանով են մարդիկ պատրաստ այս ֆորմուլային, այսինքն այն ծնողները, որ գալիս են ձեզ մոտ, եթե դուք փորձում եք դա իրենց բացատրել կամ ուղղակի չբացատրել այդ ձեր դասընթացների միջոցով, դա ներարկել, այսպես ասենք, հա, որքանով են մարդիկ պատրաստ դրան։ Ու ենթադրել է, որ եթե եկել հասել են ձեզ մոտ, ուրեմն ընդունում են, որ կա որոշակի խնդիր, բայց միևնույն ժամանակ մենք նաև, չգիտեմ, մեզ մոտ կա այդ բանը, որ դե եթե դու ունես երեխաներ, ուրեմն դու արդեն ծնող ես եւ ավտոմատ դու ավելի լավ գիտես ինչ պիտի անես։ Մեր սլոգանը այդքան էլ դա չի, մեր սլոգանը մենք այստեղ ենք, որ դուք վայելեք ծնողավարությունը, բայց այո, այդ մենք հանդգնեցինք առաջինը Հայաստան մասել, որ ծնող չեն ծնվում, ծնող դառնում են։ Երբ մենք շուն պիտի պահենք, 20 հոգի հարցում են, դու պատրաստ ես շուն, ոնց, բայց դա պատասխանատվություն է։ Բայց շուն, դա պիտի կերակրես, որ երկու անգամ մանտաս, բա որ հիվանդանա եւ այլն։ Կամ երբ ինչ-որ մասնագիտություն պիտի սովորենք, շատ հարցում են, բա ինչու համար, բա ինչու հենց այդ մասնագիտությունը, բա ոնց է սովորել, որտեղ դու գծում ես, որտեղ ես սովորել, ինչքան ես սովորելու։ Ծնողությունը կարծես ավտոմատ մի բան է, ամուսնացար պիտի հղիանաս, պիտի երեխա ունես եւ ավտոմատ դառնաս ծնող։ Դե այս դու կորոշես, անես ճիշտ այնպես, ինչպես հայրդ մայրդ են արել, թե անես ճիշտ հակառակը, եթե քեզ դա ինչ-որ պատճառով դուր չի եկել, թվում է թե եթե արեցիր հակառակ, ավտոմատ դարձար գիտակից ծնող, չէ՞ որ մենք անթադ մեր դպրոցում, ծնողի դպրոցում խոսում ենք գիտակցված ծնողավարության մասին։ Եվ այդ ավտոմատ ծնողը շատ լավ է, օքե, դարձանք ավտոմատ ծնող, ծնվեց բալիկ, ուրեմն ծնող ենք, բայց ծնող լինելը
բարդ ու հաճախ մութ ճանապարհ է, մինչև մենք ինքներս մեր ոտքը քարին առնելով մի քանի անգամ, մի քանի երեխա ենք ունենում, ու երրորդ երեխան օրինակ լրիվ ուրիշ ձև ամեծանում, քան առաջին։ Եվ մեզ մոտ գալիս են հենց այն ծնողներ, ովքեր առնվազն հարցեր են իրենց տալիս։ Եթե ծնողը վստահ է իր մեթոդների մեջ, լինի դա ծեծ, թե լինի դա բավականին դրական ծնողավարություն, բնականաբար ինքը մեր կարիք չունի։ Այսինքն առասարակ ծնողավարության մեջ խորանալու կարիք չունի, ինքը երջանիկ է։ Երեխան էլ հուսով ենք նույնպես։ Ով գալիս է մեզ մոտ, ինքը նվազագույնը սկսել է իրեն հարցեր տալ։ Իսկ ես ճիշտ եմ վարվում, թե ոչ։ Իսկ այս խոսքը, որ ասացի, երեխայիս վրա ինչ ազդեցություն ունեցավ։ Այս որ լռեցի, նեղացել էի երկու օր, հետո չխոսացի։ Ինչ հետևանք թողեց։ Չէ՞ որ ես նաև չբացատրեցի իր սխալը, որ ես ասացի վերջ, պատժված ես, ես երկու օր հետ չեմ խոսելու, բա հետո ի՞նչ հասկանա այդ երեխան, ի՞նչ եզրակացություն անի դրանից։ Իմ արարքների, իմ խոսքերի, անգամ իմ լռության հետևում ի՞նչ հետևանքներ կան իր համար և հետևապես իմ համար, որովհետև երեխաս երջանիկ չի, ես չեմ կարող լինել երջանիկ։ Բայց շատ ու շատ հաճախ մենք մոռանում ենք, որ եթե ես երջանիկ չեմ որպես ծնող, ես ուղղակի չեմ կարող մեծացնել երջանիկ երեխայի։ Այնպես որ ծնողավարությունն ենց հետ կամ են առաջին մտքից, ինքը շատ ծնողի մասին է։ Ծնողի ներդաշնակ լինելու, հա, ինքն իր որոշումների հետ ու երեխայի հետ անշուշտ։ Եթե միտումների մասին խոսենք, մենք վերջին 30 տարին հա անընդհատ ինչ-որ տրանսֆորմացիաներ են կանցնում։ Այսինքն կար խորհրդային միություն, հետո +6 խորհրդային միությունը, անկախ Հայաստան եղավ, եղավ պատերազմ, երկրաշարժ, բոլոր-բոլոր դժվարությունները հիմա չթվարկեմ։ Վերջին տարիներին մենք կրկին հա շատ դաժան իրականության մեջ ենք ապրում, դարձյալ պատերազմը, պարտությունը եւ այս ընթացքում կան ինչ-որ բաներ, որ անփոփոխ են մնացել եւ կան բաներ, որոնք օրինակ շատ այն դրամատիկ փոփոխություններ են կրել, նկատի ունեմ ծնողների եւ երեխաների փոխհարաբերությունները։ Ի վերջո նաեւ տեխնոլոգիական, հա, փոփոխությունները։ Մենք որ փոքր էինք, կարող ենք, այսինքն ունեինք զվարճանքներից դա բակ գնալներ, հեռուստատեսության երկու ալիք եւ գրքեր, եւ երևի դրանով սահմանափակվում էր, նաեւ ինչ որ սպորտային խմբակներ։ Այսօր որ նայում ենք երեխաների ընտրությունը գրեթե անսահմանափակ է։ Եվ դա այսօր խնդիր է սկսել դառնալ։ Գին, եթե փորձենք ինչ-որ միտումներ առանձնացնել։ Ահա, տեսեք, մշտական ու անփոփոխ ձգտումը, այլ ցանկությունը չի, դա իսկապես այնպես մի քիչ հիվանդագին ձգտումի է մոտենում, համենայնպես մեր մշակույթում, դա որ բոլոր ծնողներն ուզում են, որ երեխան իրենց լսի։ Ծնողն ինչ է ուզում, որ ինչ ասի, երեխան իրեն լսի։ Այլ հարց է, ինչու, ո՞նց։ Վերջին հաշվում, բա ինչ կլինի հետո, եթե այսօր ինքը ես ինչ ասեմ ինձ լսի, վաղը լսելու է բակում իրեն, ով ինչ ասի, ինքը ենթարկվելու է։ Հետո դպրոցում ինչ ասեն, ենթարկվելու է, վերջում էլ կինը կամ ամուսինը ինչ ասեն, ինքը ենթարկվելու է, որտեվ մենք իծն է, այդ երեխային սովորացրել ենք, որ ճիշտը ես եմ, դու չես։ Քո կարծիքը, քո ցանկությունները այդքան էլ կարևոր չի դեպի երեխայից, ինչ քես ունեմ, հարցնեմ ինչ ես դու ուզում, ես գիտեմ դու ինչ ես։ Ես այդ խմբակներն էլ գիտեմ, քանի հատ ես ուզում, հա, որպեսզի քեզ գաջետներից հեռու պահեմ, ես այնպես շատ սիրուն գցել եմ այդ պլանը, դու մի րոպե չունես ազատ։ Եթե որ ունես էլ, ես կասեմ այդ ազատ ժամանակ դու ինչ անես։ Առասրեք ծնողներ հետ են ուզում, որ երեխան իրենց լսի, որտեվ այո, ինչ որտեղ դա բնական է, ծնողը ավելի շատ գիտի, ավելի լավ գիտի, ավելի ճիշտ գիտի, երեխայի լավի համար է անում անխոս, այսինքն ոչ մի ծնող դիտավորյալ երեխային լավի ճակերտների մեջ ինչ-որ բան չի անում։ Եվ այս միտումը, որ ինչ ասենք երեխանս, իրական չունի ազգային, մշակութային, ինչ-որ ժամանակային, ինձ թվում է անգամ տարանջատում, բոլոր երկրներում բոլոր ծնողները այդ են ուզում։ Այլ հարց է, որ այս միտումները սկսել են փոխվել ու գիտակցվածության մակարդակը, ի ուրախություն մեզ բոլորիս, հոգեբաններիս ու ծնողավարության մասնագետների, սկսել է նաև Հայաստանում շատ փոխվել։ Եթե 5 տարի առաջ, երբ մենք հիմնադրվեցինք օֆիցիալ կերպով որպես առանձին ծնողի դպրոց, մեր ուշքու միտքը, ասում են, մեր դարդը ամենամեծը ծնողներին հասցնել, որ պատժելը անթույլատրել է եւ տեղ չունի ծնող երեխա փոխհարաբերություններում, լինի դա իդեպ ֆիզիկական թե հոգեբանական պատիժ, ֆիզիկական կամ հոգեբանական բռնություն։ Փառք Աստծո, այսօր հասել ենք դրան, որ բոլորը գիտեն, որ պատժել չկա։ Եվ ասում են բոլորը, դա նորից այն համայնքն է, որ մեզ մոտ գալիս հասնում է, որովհետեւ դա այսբերգի նման մի բան է, հա, այն գլխի մի մասն է, վերջի են եզրն ենք մենք տեսնում, իրենք են մեզ մոտ գալիս, բայց ջրի տակ մի ահռելի
սարցե կտոր կա, իրենք երբեք մեզ մոտ չեն գա, որովհետև չունեն այդ գիտակցումը, իրենք լրիվ օքեյ են երեխային պատժելու հետ, լրիվ օքեյ են երեխային ընթարկվացնելու հետ, ես դա տեսնում եմ ամեն անգամ, երբ գնում եմ երեխաների ծնողական ժողովներին, երբ օրինակ 10 տարեկան երեխայի մասին մայրը կարա ասի, ոնց թե ասացի կտամ, գլուխդ կջարդեմ, տենց բան անես ու հա-հա-հա, սաղ ծնողները, սենց ինչ ասում, գլուխս բռնած մտածում ես երևի ուրիշ մոլորակից եմ, ես էլեի գուցե առաջ այդ պիսին, բայց դե ահագին ցուր ինքնակրթության եւ ծնողի դպրոցի առասակ դերը մեծ էր։ Հիմա տենդենսները փոխվել են։ Շատ-շատ ծնողներ գիտեն, որ պատրելու մասին այլևս խոսք չկա, փորձում են այլ ընտրանքների այլևս մեջ զանազան են, իսկ այդ դեպքում ոնց պայմանավորվենք, որ սահմանները չխախտի, որովհետև սահմաններ երեխային պետք են, կանոններ պետք են, առանց կանոնների երեխան միայն դժելու է, այդքան էլ ցանկալի չի, որևէ կանոն, սահման, նորմ չլինի ընտանիքում կամ երեխայի համար։ Արդեն խոսում ենք ոչ թե օրինակ հույզերը ընդունելուց, որ տեսնում եմ, որ տխուր ես, հա, այդ պարզ նախադասությունը տեսնում եմ, որ բարկացած ես, մինչև, ասենք 5 տարի եկել ենք դրան, որ օքեյ ածնող ասի, տեսնում եմ, որ բարկացած ես իմ այս պահին։ Այլ այդ հույզերը վալիդացնելու, այսինքն դրանց իրավունք տալու, դրանց կյանքի իրավունք տալու, որ տեսնում եմ, որ բարկացած ես բարակապակցությունից հետո չկա, բայց ես քեզ արգելում եմ դա, չի կարելի խփել, ասենք էդին, օքեյ, էլի չի կարելի խփել, հիմա ասում ենք նրան, որ հասկանում եմ, տեսնում եմ, որ բարկացած ես, հիմա դու կարող ես մի որոշ ժամանակ, ես ապահով միջավայր քեզ կտամ, դու լավ բարկանաս, բայց հետո գուցե միասին խոսենք, որ երբ որ բարկացած ես, չի կարելի քրոջը խփել, մի քանի այլ բաներ փորձենք, որ այդ զայրույթը կարողանաս ճիշտ արտահայտես, մի պահիր զայրույթ, չկա զայրույթի արգելք, արդեն կոպիտ ասած դե վերցնենք զայրույթի հույզը, չկա զայրույթի հույզի արգելք, այդրյան ենք ասել, բայց հետո ինչ անել, ոնց վալիդացնել այդ հույզը, ոնց այդ հույզին կյանքի իրավունք տալ եւ երեխայի հետ քննարկել կամ իրեն ցույց տալ մի քանի այլ տարբերակ, որ երբ շատ զայրացած ես, դու կարող ես գոռալ քո սենյակում, մի լավ գոռալ, կարող ես անգամ բարձերին հարվածել, լավ է, որ ապահով այդպես, հա, բայց քույրիկին խփել չես կարող։ Ահագին փոխվել է, փոխվել է ոչ միայն մեր շնորհիվան շուշտ, պետք է ստեղ ընդունել, որ երբ թեման ակտուալիզանում է եւ թեման բարձրանում է մտնում հասարակություն, հիմա օրինակ հասարակ մամա բլոգերները շատ հաճախ հիմնականում յուրախություն բոլորիս գրագետ ձևով կարողանում են իրենք էլ իրենց երեխաների հետ փորձից խոսել նրա մասին, որ չենք պատժում։ Դուք ասացիք, որ ոնց որ գերիշխում է, հա, այդ բանը ծնողների մոտ, որ երեխաները պետք է իրենց լսեն, կարծում եմ սա գալիս է նրանից, որ շատ-շատ ծնողներ իրենք ցանկանում են, որ իրենց երեխաները իրենց նման լինեն։ Փորձեմ հիմնավորել, այսինքն, երբ դու ելնում ես նրանից, որ դու կայացած ես, ունես որոշակի կյանքի փորձ, աշխատանքային հաջողություններ եւ այլն, ստացել ես կրթություն եւ ինչ որ այդպիսի մոդել կա, որը դու ցանկանում ես պրոյեկտել քո երեխայի վրա, և երևի թե չգիտակցելով, որ հա քո երեխան քո երեխան է, բայց ըստ էության ինքը այլ մարդ է, քո կրկնօրինակը չի, հա, դա փոքր դու ես, դա այո քո երեխան է, բայց դա այլ մարդ է, այսա ինչքանով է տարածված եւ ինչքանով է առնչվում ձեր աշխատանքում, երբ որ ծնողները ցանկանում են, որ երեխան իրենց պես լինի։ Տեսեք, հիմնականում ծնողները ցանկանում են, ինչու չհամաձայնվեցի քեզ հետ Արաջան, որտեվ հիմնականում ծնողները ցանկանում են ավելի լավը լինի երեխան, քան իրենք են։ Համաձայնում, այո։ Այն ինչ իրենց մոտ չի ստացվում։ Այս մոդելը միևնույնն է իրենք են, այսինքն ելման կետը, իրենք ինչ-որ մի կետի հասել են եւ ցանկանում են, որ երեխան ավելի հեռու գնա։ Այո, առնվազն դա ունենա, կա առնվազն ունենա բարձրագույն կրթություն, պարկեշտության կանոններին ճանաչ լինի, հա, իրեն նորմալ շփվի մարդկանց հետ, իր տեղը գտնի, այսպես ասած, արևի տակ, առնվազն դա ուզում են, բայց շատ հաճախ ավելին են ուզում։ Ուղղակի այս պահին փոթմունքը ծնողների շատ ավելի մեծ է, քան նույն 5 տարի առաջ կամ 10 տարի առաջ։ Covid-ն ու պատերազմը ու առհասարակ աշխարհի վիճակը վերջին 10-12 տարում բերեց հասցրեց նրան, որ այն գծած սիրուն սցենարները, որ վստահ եմ դու ես ունեցել, չէ՞, հավանաբար երեխայի համար ինչ ճանապարհ ես պատկերացնում կյանքում, ես էլ եմ ունեցել, հիմա դրանք չկան, համարյա չկան։ Եթե առաջ մեր հորիզոնը պլանավորման 10-15 տարի էր երեխաների համար կամ մեզ համար, հիմա այդ հորիզոնը իջել է բառացիորեն 1 տարի երեխաների դեպքում եւ շատ ավելի քիչ, օրինակ ես ինքս իմ, դա ես չգիտեմ կես տարի հետո ինչ կլինի։ Նույնը վերաբերում է, այսինքն մի քանի հարց, մի քանի շերտ կար հարցի մեջ,
այդ ճանապարհը, կրթությունը, ուղին, այլևս չգիտենք որտեղ է լավ։ Առաջ գիտեինք, որ Հայաստանից պետք է գնամ դուրս սովորեն, շատ լավ կլինի, որ ստեղ դպրոց ավարտի, գնա դուրս ինստիտուտում սովորի։ Ես հիմա վստահ չեմ, որ ես ուզում եմ երեխաս գնա դուրս ու բոլորովին հետողությամբ այս պահին չեմ մտածում, որտեղ ես չգիտեմ այն դրսում որտեղ, Ռուսաստան չէ, Եվրոպամ էլի այդքան էլ չէ, Ամերիկա դե չգիտեմ, վստահ չեմ, առաջ վստահ է։ Նույնը այս խմբակներ, այս արտադպրոցական պարապմունքներ, հա, և շատ են, և շեղում են, և խանգարում են, և արդեն խոսում են հոգեբանները նրանից, որ երեխան պարտադիր պիտի ունենա պարապ ժամանակ, հենց պարապ, ոչ թե ազատ, որտեվ ստեղծագործականությանը օգնում է պարապությունը, այսօր երեխաները զրկված են պարապ լինելու, իրանք սովորական բակի խաղը դարձել է մի երազելի մի բան, իսկ մենք բակից տուն չէինք գալիս։ Այս նախքան ձայնագրությունը սկսել է, խոսում էինք նաև, որ խնդիր կա այդ, այդպես կոչված այդ կլիպային մտածողությունը երեխաների մեջ, որ իրենց դժվար է գիրք կարդալ, այսինքն օրինակ 15-20 էջ կարդալ և չշեղվել հեռախոսի կամ բանի վրա կամ ֆիլմ դիտել, որովհետև իրենք նայում են այդ 2-3 կամ 30 վայրկյանանոց ռիլերը, որոնք ի դեպ իրենց դրամատուրգիան շատ չնայած այդ կարճ տևողության, այնտեղ կա սկիզբ, այնտեղ կա զարգացում և կա ավարտ, այսինքն 30 վայրկյանի ընթացքում ամբողջական հիմա որակական բաների մասին չենք խոսում, հա, սա արդյոք մի թեմա է, որը ևս փորձում եք ծնողների հետ քննարկել, որովհետև այո, բոլոր ծնողները կարծում եմ ցանկանում են, որ երեխաները լավ գրքեր կարդան, լավ ֆիլմեր դիտել, բայց կա նաև այդ իրողությունը, որ երեխաների համար դա իսկապես ֆիզիկապես դժվար է անել։ Հիմա ոնց գտնել այդ ոսկե միջինը, որ ոչ պարտադրես, բայց նաև փորձես ինչ-որ ձևով խրախուսել դա։ Ոնց նախորդ հարցիդ մեջ ասցիր, երեխաները մենք չենք։ Սա հիմնակարային մի ինսայտ է, որ ես շատ կուզեմ ամեն ծնող հասկանա, որ երեխան դա իմ փոքր մոդելը չի, ինքը առազրակ մեծի փոքր մոդելը չի, ոչ ֆիզիոլոգիապես, ոչ հոգեպես, երեխան մեծի փոքր մոդելը չի, հա, ասենք ամուսինս բժիշկ է, օրթոպեդ, նա ասում է, որ նրանց ոսկրային համակարգը մեր մեծերի ոսկրային համակարգը չէ, նույն մանկաբույժները ասում է, որ նրա տենդը մեր տենդը չէ, նրա վտանգները այլ կարող են լինել, նույնը հոգեբանությունը, եւ քանի որ երեխան մենք չենք, ու դա շատ կարևոր բացահայտում է, որ ինքը լրիվ առանձին անհատ է, բացարձակ անկախ անձնավորություն, ով ի պահ է դրված մեզ, մենք պիտի ուղղակի իրեն պահենք, այդպես է ստացվել, ասումա երեխաները այլ մոլորակայիններ են, որոնց մենք այդ Չերնիգովսկան անում հայտնի, որոնց ուղղակի մենք պիտի պահենք, այդքան բան, հիմա հենց մենք վերացարկվենք այդ մտքից ու հրաժարվենք, այսպեսաց ընդունումը հենց գա, որ երեխան դա մենք չենք, կգա ընդունում, որ ինքը այլևս այն գրքերով, որ գրքերով, որ մենք ենք սովորել, չի սովորել, ինքը դիջիտալ գրքեր է կարդալ, օրինակ, հա, բազմ թվային է լինելու այդ նույն գրականությունը։ Ֆոնտի տեսակից բռնած իմ աղջիկը ընդվզում է, ինքը գիրքն ընտրում է 17 տարեկանում ֆոնտի չափից ու տեսակից ելնելով, ըստ որում առաջ ինքը միայն digital էր կարդում, այսօր ինքը կարդում է հենց տպած գրքեր ու գերագույն հաճույք է ստանում այդ հոտից, մենք ալելույա եկանք դրան, բայց դրան ինչ էր պետք ժամանակ, եկավ այդ տարիքը, ես փորձում էի իրեն կոտրել, այսպես ասած, որ չեմ մնա գրքերի մեջ, եկավ, դա էլ եկավ, մեծագույն խնդիր է, որով ծնողները մեզ դիմում են, այո, այդ gadget-ներում անցկացրած ժամանակն է, համակարգիչ լինի, հեռախոս լինի, սոցանց լինի, թե Kindle լինի, ինքը միևնույն է ստանդարտ մեր պատկերացումներից դուրս մի բան է, դրա հետ պետք է համակերպվել առաջ, այլ ելք չունենք, ուղակի չունենք, այլ հարց է, որ հա կարելի է ժամանակը կարգավորել, կառավարել, որակը վերահսկել քիչ թե շատ, ձևը, բնույթը, այդ ամեն ինչը կարելի է քիչ թե շատ կառավարել, այն էլ ոչ թե պարտադրելով, այլ բանակցելով ու խորը շունչ քաշելով, համբերելով, մինչև կգա այդ օրը, բայց եթե այսօրվա աշխարհը digital է, հիմա ինչքանով առհասարակ խոհեմ ծնողներիս կողմից պահանջել, որ երեխան պետք է թողնի այդ digital-ը ու դուրս գա ու սկսի սովորական գրքեր կարդալ, խիստ ցանկալի է իհարկե, որ ազատ ժամանակ ունենան, դա շատ ցավալի թեմա է, իրենք էս խենթ հորձանուտի, հա, էս հոսքի մեջ խմբակների ու շեղող ամեն ինչի կարող են եւ վնասել, ինչ վերաբերում է ուշադրության այդ attention span կոչեցյալին,
Դե աղջիկը ինձ բարձ ասեց, որ կներես, ես չեմ կարող երկար ֆիլմեր նայել, ինձ պետք են 20 րոպեանոց սերիալներ, ամեն սերիան 20-20 րոպե, ասում շատ լավ սերիալներ են նայում, ես էլ եմ նրանք սկսել նայել բոլորը, որովհետև ես դրանից ավել շեղվում եմ։ Ու եթե մենք նստում ենք ֆիլմ նայելու, այդպես ընտանեկան երեկոներ փորձում ենք ինչ-որ ձևով լինել լավ ծնողներ, այսպես ասած, եւ ընտանեկան երեկոներ անել, ֆիլմին 20-րդ րոպեից ինքը հեռախոսն է վերցնում ձեռքը, զուգահեռ եւ նայում է, եւ հեռախոսի մեջ ավելին ինքը կարա նաեւ զուգահեռ դասանի, այսինքն նաեւ համակարգիչ կողքից միացած։ Հիմա ինձ դա ցավոտ է, վախենալու, ես չգիտեմ ինչ անել, ես տենց չէի, երբ դասի անում, երբ մուլտ էին անում, բայց ես պիտի դա ընդունեմ, եթե ես չընդունեմ, մենք կդադարենք այդ բանը ընտանեկան ժամանց։ Լինում են նաև այլ օրինակներ, օրինակ 2 օր առաջ ես եւ իմ 13 տարեկան աղջիկս միասին Միմինո ֆիլմն ենք դիտել 1.5 ժամ եւ ամբողջությամբ առանց շեղվելու ես առաջարկեցի եւ իսկապես շատ ուրախ էի, որ մի այլ կյանքի, հա, այլ աշխարհի մասին ֆիլմը իրեն հետ արկրեց, այս որ կարծում եմ դեռ երևի ամեն ինչ կորած չէ եւ հույս կա։ Եվ ինչ որ առումով այս թեմային անդրադառնող հարցը այս տարիների ընթացքում, որ գործունեություն եք ծավալում, միգուցե առանձնացրել եք ինչ-որ թեմաներ, որոնք առավել դժվար են ծնողների եւ երեխաների համար քննարկելու համար, ընդ որում թե երեխաների համար կարող են դժվար լինել եւ ծնողների, եթե կա այդպես ինչ-որ մի վբրկա, եթե կարող եք, այսինքն ինչ-որ արգելված կամ տաբու, այսինքն կա, երբ որ այսպես ասենք, հա, եթե կարող ենք ասել, երկու կողմն էլ գիտեն, որ կա ինչ-որ խնդիր, բայց ինչ-ինչ պատճառներով չեն խոսում դրա մասին, կամ ամաչում են, կամ միգուցե գտնում են, որ դեռ տարիքը չէ, կամ մշակութային ինչ-որ դաստիարակության յուրահատկություններից ելնելով, եւ ըստ էության խնդիրը կա, խնդիրը ոչ միտեղ չի կորչում, բայց իր կողքով են։ Դե ինձ թվում է, գիտես ինչի մասն է խոսքը, Հայաստանում ամեն դեպս, ես չեմ կարող ասել մյուս երկրների մասին, թե շատ բաներ ենք լսում, բայց Հայաստանում սեռահասունացման եւ սեռական դասիրակության թեմաները բավականին խրթին են։ Ինչու՞, որովհետեւ ծնողը շատ հաճախ ուղղակի չգիտի, ինքը չունի այդ փոքրիկ գործիքները, որ կարողանա ազատ խոսել այդ թեմայից երեխայի հետ, ոչ թե ինքը չի ուզում կամ դրա կարևորությունը չի հասկանում, այլ ուղղակի չգիտի ինչպես։ Երբ մենք չգիտենք ինչպես խոսել երեխայի հետ ինչ-որ թեմայից, դա չի նշանակում, որ այդ թեման չկա, այսինքն ջայլամի ռազմավարությունը այստեղ չի աշխատում, երեխան հասունանում է, մարմինը փոխվում է, նա սկսում է մազակալել, ձայնը սկսում է փոխվել, կրծքերը սկսում են աճել, այլ չասեմ հենց սեռական հասունացման մնացած բոլոր ստանդարտ, բնական եւ շատ առողջ եւ փարկաստո փուլերը։ Եթե մենք չխոսենք դրանից, ինքը այդ ինֆորմացիան վերցնելու է ընկերներից, բակից, համացանցից։ Ինչ է վերցնելու, ինչքան է վերցնելու եւ ինչքանով հավաստի աղբյուրներից է վերցնելու, այդ պահից սկսած մեր վերահսկողությունից դուրս է։ Այնպես որ ցանկալի է խոսել, այլ հարց է, որ հա, կարող եք ընդամենը ցանկացած նող կկարողանա մեկ խորհրդատվություն ցանկացած նորմալ հոգեբանի մոտ անցնելով, մանկական կամ անգամ ոչ, ճշտել, իմանալ եւ հանգիստ խոսել, որ տարիքում ինչպես, ինչ թեմայից, կամ մի ոսկե օրենք, որ կարող եմ հաստատ ասել, մի խոսեք ավել, քան երեխան այդ տարիքում պատրաստ է ընկալել, եւ մի տվեք ավել, քան երեխան հարցնում է։ Հարցնա, պատասխանը կա։ Չկա հարց, մի վազեք առաջ, մի սկսեք ծանրաբեռնել երեխային։ Մի թեման դա է, բավականին էսպես դեռ տխուր պատկեր է այստեղ, էսպես կարող եմ ասել։ Այո, չէի ուզենա, որ լինի նույն Գերմանիայում այն ծարահեղություն, երբ 3-4 տարեկանում, ու այնտեղ դա խնդիր է, այնտեղի հայերն են դրա մասին բարձրաձայնում, ու ոչ միայն հայերը, գիտեք, հայտնի դեպքեր, երբ անգամ գերմանացի ծնողները ցույցերով, որ ես թույլ չեմ տալիս 6 տարեկան երեխային ցույց տալ, ինչ ցույց եք տալիս, որտեղ երեխաները ուշագնաց են լինում, հետ են տալիս դասարանի մեջ, հա, պետք չի դա։ Դրա մասին չի խոսքը, բայց եկեք ուղղակի ընդունենք, որ կա սեռական հասունացում, եւ դա շատ լավ է, որ կա, եւ փառք աստծո, որ մեր երեխան հասունանում է, ամեն ինչ նորմալ է իր մոտ, ուղղակի հարցերի դեպքում պատրաստ լինենք գոնե թե պատասխանել։ Բայց կա մի թեմա էլ շատ նուրբ, որը այստեղ արգելված թեմայի կարգ է, դա այդ ծնողի հույզերի մասին։ Մենք սովոր չենք խոսել մեր հույզերից, հարիք, բոլորովին սովոր չենք։ Այո, մենք մեզ թվում է, այսինքն որ եթե մենք դրա մասին խոսենք, դա թուլության խոցելենք դառնում, եւ չի կարելի, որ մեր երեխան տեսնի, որ իր ծնողը կարող է նաեւ խոցելի լինել։ Այդ գիտեք ինչն է, նույն բանը չի կարելի, որ ինքը տեսնի, որ մենք մարդ ենք, մսից ու արյունից։
Մենք էլ ունենք հույզեր։ Հայը հենց նոր շատ ճայնացա։ Շատ բարկացա, կներես, բալ, շատ բարկացա։ Բայց այդ ինչ նրանք ունես, պտի գորա։ Այս այդ տարբերությունը։ Մենք գորալով ենք ծույց տալիս, երեխան ուղակի գորալու, ասմա, տոնի աստիճանից գլխենգնում ինչքան բարկացած ենք, բայց դա կարելի խոսքով ծույց տալի։ Մենք չենք ծույց տալի, լաց ունեք, դուք լացել եք երեխայի դիմաց։ Հարցնում ես ծնողին, խոսք չէ ոնց, տղա երեխա ունեմ ինչ լաց։ Դե տղաներին գիտեք, եթե չգիտես, ասեմ, տղաներին արգելված է լացել, աղջիկներին արգելված է բարկանել։ Ոչ միայն մեր մշակույթում, դարը չեմ վախենա ասել, արևմուտքում էլ այդպես։ Ձեր տղաները պիտի ավելի ուժեղ լինեն, չլացեն, դա թուլության նշան է, աղջիկը պիտի ավելի հնազանդ լինի, հեզ լինի, զայրանալ է նույնպես թուլության բանին, աղջիկան ոչ հարիր վարքի նշան է, բայց հենց դա է պատճառը, որ նաև մենք չենք լացում մեր երեխայի մոտ, բայց լացել երեխայի մոտ, ցույց տալ, որ ես այս պահին հուզված եմ, որ ինձ ցավոտ է, ու հետո հաղթահարել, այսինքն շնչառական վարժություն լինի, թե ուղղակի ժամանակ գրկած երեխայի հետ, մինչև իմ տխրությունը կանցնի, ու հետո ժպտալ ու ցույց տալ, որ կյանքը միևնույն է շարունակվում, դա հենց այդ coping մեխանիզմներն են, այսինքն մեր օրինակով ցույց տալ, որ նորմալ է տխրելը, հետո նորմալ է ինչ-որ ձևով հանգստանալը, մեզ հանգստացնել, և հետո շարունակել ապրելը։ Այս մշակույթը չկա, ասա իսկապես արգելված մի բան է, մեր հույզերից մենք շատ քիչ ենք խոսում երեխան, շատ քիչ ենք ցույց տալիս ու շատ քիչ ենք խոսում, հենց խոսքի մեջ չկա իմ հույզը, կա իրանը։ Եվ կարծում եմ, որ նաև խնդիր է այն թեմաները, որոնք այսօր, որոնց միջով այսօր հասարակություն անցնում են, նույն այդ հետպատերազմյան սինդրոմը, և ևս հասկանալի չեն, ու բնականաբար խոսքը այստեղ ավելի մեծ տարիքի երեխաների մասին է, երևի 10+, վստահ եմ, որ երեխաները հասկանում են, որ ինչ-որ բան այնպես չէ, որ ինչ-որ բան փոխվել է, և նաև այն երբեմն ճակերտավոր, երբեմն նորմալ հայրենասիրական դաստիարակությունը, որ իրենք դպրոցում ստանում են, և այն իրականությունը, որի հետ իրենք առնչվում են, դա խզում է առաջացել։ Եվ այստեղ ևս հասկանալի չէ, օրինակ, ինչպես կարող ես բացատրել, որ այո, մենք 25 տարի եղել ենք հաղթացի կարգավիճակում, վերջի 3 տարին պարտվացի կարգավիճակում ենք, և դա ազդում է մեր կյանքի շատ և շատ բաների վրա, և նույնիսկ դա էլ է պատճառներից մեկը, որ ծնողները ևս փոխվել են, հա, և դարձել են ավելի նյարդային, դարձել են ավելի անհանդուրժող, ինչպես սա կարելի է և արդյոք պետք է երեխաների հետ ինչ-որ ձևով այս թեմաների մասին խոսել։ Դե ցանկացած ծանր իրավիճակ, լինի լոկալ ընտանիքի մակարդակով, թե ազգի մակարդակով, էլ չասեմ մոլորակի մակարդակով, ազդում է տան մթնոլորտի վրա, ծնողների հոգեվիճակի վրա և այդտեղից էլ անխուսափելիորեն երեխաների հոգեվիճակի հույզերի վրա։ Բոլորս էլ հաստատ տեսել ենք տանը, այդ ծանր օրերին ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, դա կարա լինի թաքնված, կարա լինի ակնհայտ, բայց երևում է ծնողները, ծնողների վիճակից, իրենց տրամադրությունից, վարքից և մնացած ամբողջ այդ հոգեհուզական այդ փնջից երեխան ինչ-որ բան վերցնում է, հասկանում է, խոսքով լինի, թե լուր լինի, որ մենք լուր ենք, ոչինչ չենք ասում, դեռ չի շակում, որ ոչինչ չի հասկանում, ու 10+ դու շատ մեծ ասեցիր, որովհետև շատ ավելի փոքր տարիքից, սկսում եք 2 տարեկանից, ծնողի վիճակից կախված է երեխայի վիճակ, անգամ մեկից էլ ցածր, ես ես վստահաբար կարող եմ ասել, և դա կա։ Հիմա ինչքանով խոսել, չխոսել դրանից, մեր հորդորն է միշտ լինել անկեղծ։ Անկեղծությունը չի կարող վնասել, սուտը կարող է։ Անկեղծությունը չի կարող լինել անտեղին, լռությունը կարող է։ Իրենք միևնույնն է տեսնում են, հասկանում են, լուրերը պատտվում են, մենք անթադ նայում ենք, դա էլ է պետք ֆիլտրել, ինչ ենք նայում, ինչքան երեխայի ներկայությամբ, առանց երեխայի, այո, դա մեր որոշումն է, բայց երեխայի ներկայությամբ իհարկե ցանկալի է ֆիլտրել, ինչ ենք նայում եւ ինչ ինտենսիվությամբ, որտեղ դա մխրճվում է իրենց կյանք անխուսափելիորեն։ Երբ ես որպես ծնող փոխանակ իր հետ իմ ստանդարտ ժամանակը անցկացնեմ, որ օրվա մեջ ասենք 1 ժամ կամ 2 ժամ ես իր հետ էի, հիմա ես նստած լուրը լուրի հետևից եմ նայում, դա չի կարող չհասնել բնականաբար երեխայի վրա։ Եկեք լինենք ուղղակի անկեղծ ու իրեր նանվանենք իրենց անուններով, էլի տարիքին համապատասխան։ Հիմա 5 տարեկանին պատերազմի երևույթը մի կերպ կբացատրես, 15-ին դեռև այլ, բայց կբացատրես։ Կխոսեն այնուամենայնիվ պետք։ Անպայման։ Ու անկեղծ խոսեն, էլի խոսել մեր հուզականությամբ, ու շատ հանգիստ ասել, որ ես չգիտեմ, կան բաներ, որ ես չգիտեմ։ Դա էլ է իդեպ տենց մի քիչ արգելված կամ միֆ, որ ծնող պիտի ամեն ինչ միշտ իմանա։ Չէ,
Կարելի է եւ չիմ անել, կարելի է ասել անգամ այդ հարցի պատասխան այսօր չունեմ, բայց արի ինձ ժամանակ դուր փորձեմ պարզել քեզ պատասխանել, այս մարդու կարող եմ հարցնել, ճշտել քեզ ասել, պատերազմի վերաբերյալ կարա լինի, այլ խնդիրների վերաբերյալ կարա լինի, կարելի է այդ հարցին պատասխանել ավելի ուշ, ու նորմալ է ասել երեխային, որ ես չունեմ շատ հարցերի պատասխաններ, բայց ինձ թվում է, որ կգտնենք, միասին կփնտրենք, կգտնենք, կարևոր լինենք միասին, կարևոր իրար փորձենք օգնել, ու հազար կներեք, որ ես վերջերս օրինակ շատ հուզված եմ, լարված եմ, երեխեք ջան, ուղղակի ծանր շրջան, երևի նկատել եք, կփորձեմ իմ վրա աշխատեմ, փոխվեմ, դուք ինչպիսին կուզեիք, որ ես նորից դառնայի, որ ձեզ ավելի կոմֆորտ լինի, ամեն դեպքում անկեղծությունը ու զրույցը, դիալոգը շատ կարևոր է, մենք այնպես մոնոլոգի սովոր ծնողներ ենք, դիալոգը շատ կարևոր է։ Կարմիր թելի պատրաստումը բավական ժամանակատար է։ Պետք է ուսումնասիրել զրուցակցի նախկին հարցազրույցները, առանձնացնել թեմաները, ընտրել նկարահանման վայրը, ուստի խանութ այցելելու ժամանակ չի մնում։ Բայց սիրելի խանութը օգնում է կատարել գնումը առանց ժամանակ վատնելու։ Արարատ թանգարանի օնլայն խանութը ոչ միայն առաջարկում է Արարատ կոնյակների ողջ հարուստ տեսականին, այլև ունի հատուկ առաջարկներ։ Մի քանի քայլ կատարելով կարող ենք պատվեր ձևակերպել։ Այսօր ես կընտրեմ աղթամար։ Պատվերը կատարված է, իսկ տնտեսած ժամանակը կարող եմ օգտագործել առաջիկա զրույցին պատրաստվելու համար։ Պատվերն արդեն ինձ մոտ է, Արարատ թանգարանի օնլայն խանութի հասցեն, կարող եք տեսնել այստեղ, ինչպես նաև նկարագրության մեջ։ Ծնողի դպրոցում հայրիկների և մայրիկների հարաբերակցությունը ինչպիսին է։ Տխուր։ Մայրիկները ավելի շատ են, հայրիկները ավելի քիչ։ Ըստ որում դա չի նշանակում, որ հայրիկները հետաքրքրված չեն։ Տեսեք, հետաքրքիր բան եմ ասելու։ Հետաքրքրվող հայրիկներ շատ կան։ Հարցնում են, զանգում են, գրում են, հայրիկներ ունենք, որոնք մեր սեմինար վեբինարներին չեն գալիս, բայց բոլոր տեսակությունները գնում են։ Մայրիկների դերը հայ հասարակության մեջ ծնողավարության հարցով կարելի ասել տոտալ իրենցն է, եթե դա սիրակություն ծնողություն, դա մաման է, եթե գումար աշխատել կամ երեխային սաստել, դա պապան, այ պապա տիրիկունը կգատուն, դու քոխալը կտեսնես, այդ արտահայտությունը շատ բան է ասում, նախ պապան նշանակում է տանը չի ամբողջ օրը, ու երեխան չունի կոնտակտ, երկրորդ պապան վերածվում է մի տենց բոբո ձյաձյայի, տես սա օրջ կաղացա քեզ ստիպեմ դասանես, սա հերդ կգա, դու կտեսնես, ոնց ես խելոք դասերը տանել, ինչքան աղավաղված մի հատ պատկերացում է նրա մասին, թե ով է հայրը, ով է մայրը, բայց շեղվեցի էլի, ցավոտ թեմա, բայց հետաքրքրվում են, բայց քիչ են գալիս, շատ հետաքրքրվում են, քիչ են գալիս։ Հիմա ի ուրախություն մեզ տենդենսները փոխվել են վերջին անգամ 3-4 տարիներում, տարիներին, որ մայրիկները, երիտասարդ մայրիկները գալիս են երիտասարդ հայրիկների հետ միասին, լինի դա սեմինար, գալիս են զույգով, լինի դա վեբինար, պապան կողքից լսում են, մենք երջանիկ ենք, միայն թե լսի, միայն թե ինչ որ ձևով ներգրավի ու մասնակցի, եւ դա չի գալիս միայն մեզանից, շարքում է այդ տանը, կոպիտ ասած այդ զույգը պայմանավորվել է, որ իրենք երկուսով են երեխա մեծացնելու, բարի ամենալայն իմաստով սկսած պամպերս փոխելուց գուցե վերջացրած այդ ծնողավարության խորը նուրբ հարցեր ու գիտելիքներ, չեմ ասում են բազային, էլի արդեն նուրբերից ենք խոսում, բայց շատ քիչ են, իրենք անգամ տոկոս երևի չեն կազմի, ես կվախենամ ասել։ Իսկ տատիկներ, պապիկներ որևէ կերպ չեն ներգրավում, այնտեղ կա խզում, լուրջ կոնֆլիկտ կա, ու երիտասարդ ծնողները շատ են բողոքում, որ մեր մեթոդներն անընդունելի են մեր ծնողների համար, երեխա մեծացնելու մեր մեթոդները, որոնք բավականին գիտակից են, այսինքն մենք եկել ենք այդ գիտակցված որոշման, որ այսենց ու այսենց ենք անելու, օրինակ մենք հանգիստ վերաբերում ենք նրան, որ երեխան ցեխոտ շորերով է տուն գալիս բակից, իսկ այդ ամենատրիվիալ բանն եմ ասում, որտեվ կան շատ ավելի նուրբ հարցեր, օրինակ սննդի հետ կապված կամ վարքի արձագանքների, իսկ տատիկ պապիկի համար դա անընդունելի է, ցեխոտ հագուստը սովետի թվին առասարակ ոչ ապրիատնի բարկար չէ, միակ լավրուսեն, այդպես ոչ կոկիկ արտաքինը, դա ուղիղ վտանգ էր ծնողի, որ ինքը լավ ծնող չի,
Եթե երեխան կոկիկ չէ, բանձիկով մազերը կապված չեն, հարտարված, ինքը այսպես չի ժպտում երեկույթին կանգնած դպրոցի, կամ բակից տուն չի գալիս մաքուր կոկիկ շորերով, դա մի տեսակ վտանգ էր իրենց լավ ծնող լինելու, չակերտավոր լավ ծնող լինելու այդ կերպարին. Իսկ կան իրավիճակներ, երբ տատիկ կամ պապիկը կարող են ընդհակառակ ավելի առաջադեմ գտնվել։ Դուք չեք առնչվել։ Չեն առնչվել։ Ինչու՞։ Հավանաբար ոչ թե որ իրենք չկան, ես հուսով եմ, որ իրենք կան, այլ որովհետև եթե իրենք կան, արդեն իրենք խնդիր չեն, այդ ծնողը, որը գալիս է մեզ մոտ, ինքը չի բարձրաձայնում այդ խնդիրը, ասում է, այո, մենք ամբողջ ծնով ուզում ենք սենց անենք, բայց բալիկը սենց անում։ Դե իհարկե հետո փորում-փորում պարզվում ենք, որ տան մեջ կա մի օղակ, որը շոկոլադը տալիս է երեխայի ընթակում։ Ու քանի որ այդ օղակը կա, այդ անձը կա, երեխան միշտ մանիպուլացնելու է, չասեմ մանիպուլացնելու, հիմա ընդհանրապես ընդունված է ասել, որ ոչ մի բան էլ երեխա չեն մանիպուլացնում, իրենք ուղղակի երեխա ուզում են անում։ Երեխան գտնում է թույլ օղակ ու իր շոկոլադը վերջում ստանում է, դրա համար միշտ ասում ենք, որ ցանկալի որ տան բոլոր մեծերը, լինի դա A կամ B կամ C տարբերակը դաստիարակության ծնողավարության, նույնը լինի, կարևորը որ նույնը լինի, որ այդ փոքրիկ ծուղակները երեխայի համար այդ անցքերը չթողնենք, որ խաղի կանոններ լինեն, խաղի կանոնը լինի նույնը բոլորի համար, ասես որում եթե դա գադջետների արգելք է, ուրեմն գադջետներ չպետք է լինի նաև տատիկի, պապիկի, մամայի, պապայի ձեռքին, կամ եթե դա շոկոլադ չենք ուտում, ուրեմն բոլորը օքեյ են նրա հետ, որ շոկոլադ ուտում ենք ուտելուց հետո, ոչ թե ուտելուց առաջ, ու միևնույն է չկա, որ տատիկը սենց աչքում կուտի, արի սա ես քեզ թաքուն կտամ, այդ դա եթե կա, մոր ու հոր ջանքերը ջուրն են ընկնում, այդ ինքան սենց ծիծաղալով ենք ասում, այսինքան տխուր մի բան է, որ այդ երիտասարդ զույգը որոշումը կայացրել է, չէ՞, որ դա իրենց ընտանիքն է, իրենց արժեքներն են, որ շոկոլադը միայն ուտելուց հետո տատիկն ու պապիկը բռնում են ու ջուր են լցնում էլ այդ ամբողջի վրա։ Ես գիտեմ, որ դուք նաև ակտիվ գործունեություն եք ծավալել և միգուցե շարունակում եք ծավալել մարզերում, ասում եմ, սա եվ շատ հետաքրքիր է մարզերի և Երևանի, եթե կան ցցուն տարբերություններ ծնող երեխա հարաբերություններում, որոնք են դրանք և որոնք են դրանց պատճառները։ Դուք շատ հաճախ, ցավոք, շատ-շատ թեմաների մասին խոսելով, մենք միայն Երևանի մասին ենք խոսում և մոռանում ենք, որ այս երկրում Երևանից բացի շատ տեղեր կան, առնվազն 10։ Տարբեր են, մարզից մարզել է տարբեր, տեսեք ոնց մենք դիալեկտներ ունենք, չէ, մի հատ ռեկորդ ենք 40, թե քանի բարբար ունենք, այս մի թիկա երկրում, երկու գյուղ իրար կողք իրար չեն հասկանում, այնպես են խոսում, նույն ձև կա ծնողավարական մոտեցումների մեջ զանազանություն անշուշտ, դա լավ է, ես դա որպես վատ բան չեմ ասում, անգամ մարզից մարզ տարբեր է, ես գիտեմ մարզեր, որ ստատիստիկ ես չէ, այսինքն կա հաստափոր հետազոտություն վերջին 2015 թվականին, որտեղ դուրս է բերվել, օրինակ Սյունիքի մարզում բռնությունը լինի, դա երեխայի թե կան, արզակ բռնությունը լայն առումով կանած նկատմամբ, երեխաների նկատմամբ 0.01%, եթե չեմ սխալվում, տոկոս է, ի տարբերություն օրինակ Գեղարքունիքի մարզի, որը բոլոր տեսակ բռնության դրսևորումներում առաջին տեղում է, դա ունի իր բացատրությունները ըստիս, այդտեղ եւ սոցիալ-տնտեսական վիճակն է, Սյունիքի մարզը ավելի այնց մեր լեզու խոսացան, ավելի հարուստ մարզ է, այնտեղ մարդիկ ունեն աշխատանք, ունեն կայուն եկամուտ, իսկ Գեղարքունիքում հիմնականում արտագնի աշխատանքների են, դա հավանաբար ինչ որ ձևով ազդել է իրավիճակի վրա։ Երևանը լավագույն դիրքերում չի, ես ես ավելին ասեմ, ըստ այդ հետազոտության 10 երեխայից, հարցված 10 երեխայից 7-ը խոստովանել է, որ վերջին 1 ամսվա ընթացքում այս կամ այն, այսինքն ֆիզիկական կամ հոգեբանական պատժի է ենթարկվել, դա ահռելի թիվ է, 10 երեխայից 7, ըստ որում աղջիկ տղա գրեթե նույն հարաբերակցությունը 67 և 71% համապատասխանաբար, և քաղաքային և մարզային, քաղաքային և գյուղական համայնքների մեջ էլ տարբերությունը 3-4% էր, այսինքն կախված չի քաղաքում է, թե գյուղում է, աղջիկ է, թե տղա է, որևէ տեսակի պատիժ կամ բռնություն կիրառվում է, Երևանը այդ թվում։ Եթե այսպես սուտ տարբերությամբ ասեմ, Վայոց ձորն ու Սյունիքը ամենախաղաղ, ամենահանդուրժող ծնողներն են, ամենասովորական, այդպես շատ ինտուիտիվ գուցե ծնողավարության հենքի վրա, բայց այնտեղ իսկապես ծեծ ու ջարդը մեթոդ չէ։ Իսկ Շիրակն ու Գեղարքունիքը այդ առումով ահագին տարբերվում էին մյուս մարզերից, Երևանից այդ թվում։ Եվ երևի վերջին հարց, ինչ շատ է հետաքրքրում, երբ ձեր աշխատանքը այստեղ ավարտում եք և գնում եք տուն, ձեզ միշտ է հաջողվում
այն պրակտիկաները, հա, որոնք դուք սովորեցնում եք այլ ծնողներին, կիրառել, թե լինում են դեպքեր, երբ դուք եւս ափերից դուրս եք գալիս եւ մոռանում եք, որ պետք չէ գոռալ անկեղծ։ Այո։ Ես ափերից դուրս եմ գալիս, ես կարող եմ գոռալ, ես կարող եմ ընդվզել, ես կարող եմ չհամաձայնվել, սահմաններ դնել, դա անել ոչ միշտ առողջ ձևերով։ Բայց նախ այդ միֆը, որ մենք այստեղ սովորացնում ենք կատարյալ ծնող չկա եւ չի կարող լինել, եւ երեխան չունի կատարյալ ծնողի կարիք, այդ իդեալական ծնողի կարիքը երեխան չունի, երեխան ունի սովորական մսից արյունից եւ ջղայնացող եւ հուզվող երբեմն ծնողի կարիք, կարեւորը անկեղծ ծնողի կարիք, խոսող ու լսող ծնողի կարիք։ Եվ մենք այստեղ չենք սովորացնում չանել սխալներ։ Մենք այստեղ ավելի շատ կենտրոնանում ենք, եթե շարունակեմ այս միտքը, սխալը անելուց հետո ինչ անենք։ Եվ միգուցե ունակություն ձեռք բերել սխալը ընդունել։ Սխալը ընդունել, այո, Արա ջան, որովհետև երբ դու ասում ես բալ, այն որ ես քո վրա 5 րոպե առաջ գոռացի, կներես, էլի այդ քո մասին չէր, այդ իմասին ուղղակի գործից եկել եմ, այնքան հոգնած եմ, քո հարցը ինձ ունից հանեց, կամ ես ափից դուրս եմ գալիս, անգամ քոն էլ չէ, դու արտահայտություններից միշտ ասում ես, ես արտահայտություններին անգամ, ես հոգնած եմ ու ես բարկացա, երբ լսեցի մի արտահայտություն, որը ինձ այդ պահին հունից հանեց, ոչ թե երբ դու ինձ ասեցիր այս ինչը, ես ճղայնացա, ասա էլի դու իմասին ասիք, դու ինչ որ բան քո հետ ինչի բալ, դու ինչ-որ սխալ ես խոսում նրանից, ես բարկան, չէ, ես բարկացա, որովհետև հոգնած էի, որովհետև ես լարվում եմ, երբ ինձ տալիս են հարցեր, հենց ես այդ վարկյանին հոգնած բեռով տուն եմ մտնում, ասենց միանգամից հարցախ հեղտենանում, կներես, ես քո վրա որ գոռացի, սխալ արեցի, կուզես իրիկուն մի քիչ սրան հետ կանք խոսենք սրա մասին, ես էլ կփորձեմ իմ հերթին չբարկանալ ու արի գրկեմ քեզ մի հատ։ Այս սրա մասին ծնողավարություն, կատարյալ ծնող չկա, պետք էլ չի որ լինի, եւ մի բան էլ, ես իմ երեխաների մաման եմ, ես իրանց հոգեբանը չեմ, այդ շատ տարբեր է, ես ընդեղ մամա եմ։ Շատ շնորհակալ եմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ։